Հայաստանի վարչապետ ռուսիկանության արդյուն արձեն վարձապետ ռուսիկանության պրոգնդապետ Ռուստամյան։ Ուխով պարոն Փաշինյան։ Միշտ ուխով ցավը տանեմ, միշտ ուխով, հետը կայն ասեք։ Ձեր հետևից կայնած ենք արխային, միշտ առաջ։ Իմ արդյուն նման, բոլորս կայնած ենք արխային։ Ավ դուք ոնց եք։ Չավը տարը վայսանք։ Հիմա մեր նախագծի մեջ տարածքի բարի պատմում, ամբողջությամբ, գույքը, ամբողջությամբ, ոչ մի, այսինքն ոնց պայմանավորվել է, ապաստարանով, ամբողջությամբ։ Սա տանիքի նիտն է։ Անիքը ֆիխերով չենք անում, այս նա որը մուտք։ Սա բիտումային կղմինդ էր, որը 50 տարի գործարանային երաշխիք ունի։ 50 տարի գործարանային մենակ երաշխիք ունի։ Ենթադրվում է, ոչ կարկուտից կվնասվի։ Այո, այդ կտոցներ, ձայն, կոռոզիայի ենթարկվել ցինկապատիթեղների այդ հատկությունները, բնականաբար ինքը ինքը թիթեղի համեմատ ոչ 10% տարբերություն կարող է լինի, բայց իր 10% թանկ է թե այժմ։ Է, թանկ է, բայց իր այդ երկարակերության հաշվին կոմպենսացնում է մի բան էլ ավելի։ Ճիշտ է, պահանջները ռիսկով են գնացել, ճիշտ է, ճիշտ է, միանշանակ։ Ավելի լավ մեկ անգամ անենք, լավ է։ Այո, եթե մենք այս դպրոցը կառուցում ենք, ինքը ինչքան լավ կառուցենք, այնքան երկար կյանք։ Այո։ Չորթանքների տապաշկարը, նա դպրոցը չէ կառուցումներ է թե։ Հա, երևում է, որ միշտ են ցաղավարտով է աշխատում։ Եթե գաղտնիք չի, քան աշխատավարտեք։ 250-ից 2000-ից։ Քանի օր եք աշխատում։ Ես նոր եմ սկսում աշխատել։ Իսկ ո՞վ է աշխատում։ Ուրսենք դե հիմի բարդ է իհարկե, այս գները աճում են ամեն ինչը բան, այդ է պիտի նորմալ է, նորմալ է, պիտի աշխատենք, այդ հայլ նորմալ չի, բայց հայլ պատ պիտի նորմալացնենք, լավ եղեք։ Հոստանում են, որ միջև տարվա վերջ ստեղեք աշխատել, իսկ ոնց են գործերը ձեր։ Նորմալ։
Իսկ բանին ատեստավորման մասնակցում ես, թե չէ։ Արդեն հա դեռ չեն մասնակցել։ Դե հիմա գիտեք չէ, որ ատեստավորման արդյունքում աշխատավարձերը դրույթաչափը կրկնակի բարձանում է, հետո ատեստավորումից էլ կապված 30-50% էլ աշխատավարձը։ Մասնակցեք, որ այսինքն հիմա մենք մի քիչ տենց որոշում ենք կայացրել, մենք ասում ենք, որ ուսուցիչն է որոշում իր աշխատավարձը ինչքան բարձրանում։ 450,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա, այդ բանը հունիսից։ Այ հունիսի աշխատավարձը արդեն 450,000 դրամ ստանալու, որովհետև կամավոր ատեստավորում անցելա, տարակարգ ունի, մենք է դրույթաչափը կրկնապատկեցինք, այսինքն 125,000 է, չէ՞, հիմա ձեր դրույթաչափը։ Հիմա մենք ատեստավորում ունեցող ուսուցիչների դրույթաչափը կրկնապատկել ենք, դարձել ենք 250,000 դրամ։ Պիտի խնդրեմ, որ պատրաստվեք եւ ատեստավորմանը մասնակցեք, եւ դա շատ կարեւոր է, շատ կարեւոր է, որ մենք էլ հանգիստ զգանք, որ մեր ուսուցիչները պատշաճ աշխատավարձ են ստանում, ու հետո մենք ծրագրեր ենք մտածելու, որ էլի բաներ լինեն, էլի անընդհատ հնարավորություն ունեն, որ ուսուցիչ ինքն իր վրա աշխատի, ինքն իր աշխատավարձը բարձրացնի, այնպես որ կոչ եմ անում եւ խնդրում եմ, որ անպայման մասնակցեք։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, հույս ունեմ յուղապետարանում դասանելու շատ չեք ներվում, այսա շատ եք թե քիչ մնաք, հերոսներ եք, բայց քիչ մնաք, արժանի դպրոց կստանաք, ընդ որում մեր պայմանավորվածությունը հետևյալն է, որ դպրոց եւ ամբողջ տարածքը պետք է բարեկարգվի, եւ երբ որ դպրոցը բացվեց, ոչ մի 5 գույք հետ չեք առաջանում, աթորից սկսած, սեղանից սկսած, չգիտեմ, որևէ 5 գույք չի լինելու դպրոցում, ամբողջությամբ նոր։ Եվ հույս ունեմ, որ դա ձեր տրամադրությունը եւ ոգևորությունը կմեծացնի, երեխեքն էլ կհասկանան, այդ երեխեքին էլ ուղղաց, որ ես ասում եմ, այսօր կրթությունից կարևոր բան չկա։ Շնորհակալ եմ։ Անպայման բան արեք, էլի կաթիլային ոռոգման մասին մտածեք, հիմա այդ ծրագրի մասին դուք գիտեք, որ այդ կաթիլային ոռոգման, որ անցնում է միջև 3 հեկտարը, հետո ինչքան դուք ծախս եք անում, բայց այդ ծախսը պետք է ՀԴՄ-ներով բանով հիմնավորվի, դրա 50%-ը վերադարձում ենք ձեզ, պրոբլեմ ի՞նչն է, որ կլիման փոխվում է, ջուրը շատ գոլորշի անում է, հողը ավելի շատ ջուր է ուզում, եւ դրա համար կաթիլային, մենք ինչի համար ենք ասում, որ կաթիլայինի անցնենք, այդտեղ խորամանկություն կա, իրականում որ կաթիլային եք անցնում, 5 տարի փող չեք տալիս, մենք էլ փողի կեսը հետ ենք տալիս, մեկա պետու էլի շահում է, որովհետեւ այն ջուրը, որ ճամփին կորում է ձեզ, չի հասնում, կամ դուք ավել եք օգտագործում, որովհետև ձեզ պետք է բույսը ջրել, իսկ դուք հողն եք ջրել։ Այո, այո, ճիշտ։ Հիմա մենք այդ արդյունքում այնքան ջուր է խնայվում, որ արդեն բոլորին կհերիքի, որովհետև ամենամեծ խնդրն ի՞նչն է, որ խնդրեմ առնում մարդիկ ակցիան, ասում եմ, ի՞նչն է խնդրը, ասում են, դե ջուրը չի հասնում բոլորին, ինչի՞ չի հասնում, որովհետև միջև այն 10-րդ, 15-րդին հասնելը, մարդիկ ոչ թե բույսն են ջրում, այլ հողն են ջրում, այսինքն մակերես են ջրում, իզ մեզ պետք է որպեսի բույսը ջրենք, կոնկրետ ծառը ջրենք, եւ այդպես շարունակենք։ Մաներ տնտեսություններ, այսինքն ես այսօր հենց հիմի համակարգը քաշում եմ 5000 մետր, հա, ես բայց դրա համար ինձ անց վարձը դուք չեք զիջում, ասենք ո՞նց չեք զիջում, հենց քաշվեք մինչև 3000 մետր, մինչև 3 հեկտար, 1000 մետրն էլ, 5000 մետրն էլ, 1 հեկտարն էլ, երկու հեկտար է լինում, ա փոքր կտորների համար, մեծ կտորին քոս շատ քիչ ալին է, դենի լինում, այո լինում, բայց փոքրին ավելի շատ ալին, դրա համար պիտի փոքրից
Բոլորի։ Հիմա մի ձեր անունն ի՞նչ է։ Արայիկա իմ անունը, պարոն։ Ձեր ազգանունն ի՞նչ։ Թովմասյան Արայիկ։ Պարոն Թովմասյան, հիմա պարոն Խոջյան։ Պարոն Թովմասյանը, որ իր 5000 մետրին այդ կաթիլայինը քաշում է։ Հիմա մենք իր ծախսի կեսը հետ ենք տալու իրան ու 5 տարի իրանից փող չեն գուզելու։ Մի բան էլ ավելացնեմ, եթե դուք տակ շատ կարևոր է դրա մասին խոսելը։ Կաթիլային ոռոքումը ինքը պարզապես ծակերով խողովակը չի։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ դա տեխնոլոգիա է եւ մասնագետների հետ աշխատենք։ Որովհետեւ կաթիլային ոռոքումը շատ կարևոր է, որ ինքը ավազան ունի։ Որտեղ դուք պետք է այդ տեխնոլոգիան կիրառեք, անձրևի ջուրն էլ պետք է ինձ անեք հավաքվի տեղ։ Այն սեզոնին, երբ որ ջրի բանը պրոբլեմ չկա, այդ ժամանակ էլ նույնիսկ գնում ենք, որ անվճար ենք, չէ՞ տալիս են բանի սելաֆային սեզոնի։ Դուք պետք է ավազան ունենաք, այդ ավազանում լցնեք։ Այսինքն յուրաքանչյուրը պետք է ունենա, դե ընդհանուր գյուղերը։ Չէ, հիմա այդ ցավոտ պրոբլեմ է կա։ Որտե՞ղ է մեծ ավազան։ Մեկ էլ մենք որ ինչ ենք ուզում անենք։ Մենք ասում ենք գյուղացիական կոլեկտիվ տան, որ միավորվեք իրար, այդտեղ արդեն պայմանները շատ ավելի լավ են, բայց չեմ հասկանում ինչի՞ չեք միավորվում։ Որովհետև ասենք կարող գյուղը կարող է սկզբունքորեն տեսականորեն կարող է հավաքվի ավազան սարքի, ես մենք չեմ կարող մի հատ այդ ծրագիր անենք, ասենք այն գյուղը, որը միասնական ավազան է սարքում, գյուղը մենք չենք այդ այդ սուբվենցիոն ծրագիր անում։ Արոս Անդրեյանը մտի արդեն դրան։ Ժորժան, մի բան էլ նաև տեղեկ ասեմ, որտեղ վերջերս օրենքի մեջ փոփոխություն իրականացրեցինք, եթե ուզում են ավազան սարքել, ողի կատեգորիայի փոփոխության դեպքում կադաստրային տարբերություն չեն վճարում, այսինքն խթանում ենք նաև, որ փոխեն ջրային կատեգորիա եւ ավազանները հիմնեն։ Բացի դրանից, ինտենսիվ ագրեգորցության շրջանակներում, այդ ծրագրի շրջանակներում համայնքը կարող է դիմել եւ այդ ջրավազանը հենց պատրաստ է։ Իսկ ի՞նչ ենք սուբվենցիոն ծրագիր անում։ Համայնքները պետք է, չէ, կառավարություն, մեր ամենամեծ ցավը գիտեք որն է, որ լիքը ծրագրեր ենք մենք արել, հետո որ նայում ենք, թե ինչքան մարդ է ծրագրեց, այնքան ցավալի է, կարող է մենք ենք մի բան սխալ անում, կարող է դուք այնքան լավ տեղեկացված չեք, պետք է անպայման, պարոն Սամոսյան, պարոն Խոջյան, պարոն Մաթևոսյան, պետք է անդադ գալ գյուղեր մարդկանց հետ։ Այո, այո, գյուղեր շատ է, հանդիպեք։ Իրանց լսել։ 15 րոպե ավ մեջ տեսեք ինչքան մի հատ են նոր գաղափար ցակել, որը շատ լավ գաղափար։ Ամենակարևոր խնդիրը, որ ձեզ պիտի խնդրեմ, այս իրավիճակից հաղթահարելու համար պետքա գյուղում փորձեք համախմբվելու մեխանիզմներ։ Հիմա մենք կան գյուղացիական կոլեկտիվ տնտեսությունների օրենսդրության բանը կա, որին այնքան արտոնություն ներատրված, սկսած վարկից, մնացած ամեն ինչում, բայց այսօր մենք երկրում մի հատ չունենք, մի հատ գյուղացիական կոլեկտիվ տնտեսություն չունենք, գործող չունենք, գործող չունենք, դա պեչատով կարող ա ունենալ, պեչատով 528, պեչատով ես համալուրեր ունեմ, դա ի՞նչ կապ ունի։ Շատ լավ, պայման, իմ խնդրանքը այն է, որ դուք էլ մի քիչ ակտիվացեք, զանգեք, կանչեք, հրավիրեք, զանգեք նախարարություն, մարզպետարան, ասեք եկեք, ուզում ենք հասկանանք այդ ծրագրերը ինչ են, ոնց են աշխատում։ Խելք-խելքի տանք իրար հետ, որ լուծենք, որովհետև ջուրը, հո մենք չենք պահում ջուրը, ժողովուրդ ջան, հո մենք բաներ չունենք, հողեր չունենք, որ մեր հողը ջրում ենք, որ ձեզ ջուր չհասնի։ Ջուրը երկրագնդի վրա պակասում է, բայց լուծումները կան, այսինքն այնքան հնարավորություններ կան, ուղղակի մենք պետք է ճիշտ բանը ուղին բռնենք ու այդ ուղիով սենց քայլ-քայլ գնանք առաջ։ Միքել արեք այս շնորհակալություն արնենք այս մեր բարեփոխումների մաս։ Մենք բոլոր ծառայությունները որտեղ մտնում ենք, զգում ենք։ Դեպիլ արա, բարի։ Հաստատ անկեր։ Հաստատ անկեր։ Շատ դեպի։ Բոլոր դերերը ծառայությունը զգում ենք։ Փոփոխությունները շատ շատ լավ է։ Մեր յուղի վրով էս մեր դպրոցնա, ջրագծերա, բոլորը զգում ենք։ Շատ լավ է։ Այո, ուղղատնտեսությունը 100% արդյունք է։ Ես բարի ծուրտ եմ դի։ Բարձր ուրագի է։ Ես բարի ծուրտ եմ ենք ճաշել։ Մեր պարտավոր, տեսեք, մեր պարտավորությունը միշտ գոհ է։ Պետության պարտավորությունը՝ դպրոց, մանկապարտեզ, ճանապարհ, ծրագրերով աջակցել այդ ոռոքում, ենթա ջուր։ Մնացածը ձեր վրա է։ Էսա, նա իր արտահանողներից է, թող նա հարցում։ Արտահանողը, արտահանողը։ Հա, գինեմ բարդությունները։ Նախսից եք հարցնելու։ Այո։ 20-30 ավտո չի մնա։ Բայց գիտեք ինչի է տենց։
այդ ոնց է լինել դրա վերջավորությունը ամեն ինչ հիմա էկոնոմիկայի նախարարը դրա համար չի ճանապարհը որովհետև լարսում է գնացել է լարսը որ այդ հարցերը լուծի բայց այդտեղի խնդիրն էլ գիտեք չէ ինչի ցածակի ուկրաինայից հա ծովով որ հա արդեն քչացել է սա տեղափոխվել է բանջարեղենը հարավից որ ասենք աշխատում ենք աշխատում ենք եղբայր աշխատում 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 եք ճանաչեք հնարավորջաս համարում գյուղացում պատերշկար եք ուրիշ բան չենք ուզում չեք մենք շնորհակալ ենք աշխատանի մազարով վարչապետ մենք շատ շնորհակալ ենք 100%-ով մենածենք ձեր փոխ շատ շնորհակալ ենք մաչել ենք ելիս գայլատի դառնալ էլ է գայլատը լավ եղեք ժողովուրդ